Այսու հետ հնարավոր է Երևանում փողոցային ստեղծագործական ելույթների կանոնակարգմամբ զբաղվի Երևան համայնքի ավականին։ ArmLur լրատվականը տեղեկացավ, որ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունն է առաջարկում հանրային վայրերում ստեղծագործական ելույթների կանոնակարգման լիազորությունները վերապահել Երևան քաղաքի ավականում։ Արդյունքում կսահմանի Երևանում փողոցային ստեղծագործական ելույթների թույլտվության տրամադրման կարգը։ Բանն այն է, որ անհատի կողմից հանրային վայրերում բացօթյա տարածքներում իրականացվող ստեղծագործական գործունեությունը կարող է լուրջ անհարմարություններ պատճառել այլ քաղաքացիներին։ Այսպիսով ArmLur լրատվականը շրջել է Երևանի կենտրոնում զրուցել փողոցային անհատ կատարողների հետ, պարզելու համար, թե ինչպես են նրանք վերաբերում քաղաքապետարանի նոր առաջարկին։ Ճիշտ ասած, նման խնդիրներ եղել է ժամային առումով, ժամը 11-ից հետո, բայց ճիշտ ասած մի հոգի է տենց եղել, որը ապրում է բավականին հեռու այս Թումանյան փողոցից, Սայատնովա շենքի, Սայատնովայի վրայի շենքում, տենց պրոբլեմ եղել է այն շենքի բնակչի հետ, մնացածը կոնկրետ իմ հետ պրոբլեմ չկա, ես առաջ մինչև ժամը, ասենք 2-ը, 3-ը, 4-ը աշխատում եմ գիշերը, բայց քանի որ տենց պրոբլեմ եղավ, ասեցի ավելի լավ է հանգիստ խղճով գնամ տուն, մինչև 11-ը աշխատում եմ, ինձ թվում է օրենքի սահմաններում մինչև 11-ը թույլատրվում է, կարելի է աշխատել, ես չեմ կարծում, ասենք որ ինչ-որ խնդիր կառաջանա։ Դե այդ դեպքում թող երաժիշտներին ստատուս տան, հարկերը սահմանափակեն, ինչքա իհարկե շատ լավ է, մենք ավելի լավ կանենք, մենք կծերանանք, թոշակել կստանանք։ Ես սկսեցի հյուսիսային պողոտայում առաջինը, ես սկսեցի նվագելը, հետո ես շատ երկար ժամանակ ստեղ չեմ եղել, այսինքն այդ աղմուկ առանձին ստեղ եղել է, ես ես տարի եմ հյուսիսային պողոտայում նվագում։ Դժգոհություններ, եթե մի հոգի կամ երկու հոգի, այդպես իսկ քաղաքացիները որ անցնում են, այստեղ այդքան էլ ոնց ասած դեբոշ, ռուսերեն ասեմ, դեբոշ չէ, ահավոր չի, դուք լսեցիք նորմալ երաժշտություն։ Սոսի կանությունն հարգում է, դի ոչ է բան չած։ Հովսեփ Հովսեփյան, ArmLur լրատվական։